Երկար լռությունից հետո Ադրբեջանը Հայաստանից նորից ականապատ տարածքների քարտեզներ է պահանջել։ Թեպետ 2024 թվականի հունվարի 26-ին հայկական կողմը Բաքվին 8 քարտեզ տրամադրելուց հետո հայտարարել էր, որ այլ քարտեզներ գոյություն չունեն։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության մամուլի քարտուղար Այխան Հաջիզադեն ասել է, թե իբր Հայաստանն այդ քարտեզների ընդամենը 25%-ն է տրամադրել իրենց։ Ադրբեջանը մշտապես դժգոհել է, որ Հայաստանի տրամադրած քարտեզները բավարար չեն, եւ միշտ բարձրաձայնել է այն մասին, որ ակնկալում է ավելի ճշգրիտ քարտեզներ ստանալ։ Իհարկե Երևանն արձագանքել է, որ ինքը տրամադրել է իր ձեռքի տակ եղած բոլոր եւ ճշգրիտ քարտեզները։ Այդուհանդերձ Ադրբեջանը իհարկե օգտագործելու է այս թեման եւ փորձելու է խաղարկել ու շահագործել այնքան, որքան կստացվի։ Ադրբեջանից հայտարարել են, թե իբր Հայաստանի նմանօրինակ պահվածքը եւս մեկ քայլ է հետկոնֆլիկտային շրջանում տարածաշրջանում խաղաղության եւ վստահության ամրապնդմանն ուղղված միջոցառումների ուղղության դեմ։